Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հոկտեմբերի 2-ից 3-ը ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 51 դեպք։ Մասնավորապես Խարդախության 9, մարմնական վնասվածք հասցնելու 8, յուրացման կամ վատման 4, անձնական ունեցվածքի գողության, ծեծի, գույքի դիտավորության ոչնչացման, թմրամիջոցի հայտնաբերման և սպանության, առողջությանը ծանր վնաս պատճառելու կամ գույք ոչնչացնելու սպառնալիքի 3-ական, պաշտոնեական լիազորությունների չարաշահման, ընտրական իրավունքի խախտման ու բժշկական օգնության և սպասարկում իրականացնողների կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու 2-ական, բնակարանային գողության, շորթման, զենք զինամթերքի առգրավման, խուլիգանության, պաշտոնական կեղծիքի կամ ամփոփության, պաշտոնական լիազորություններն անցնելու, ընտրական իրավունքի իրականացմանը, ընտրական հանձնաժողովների աշխատանքներին կամ ընտրությանը մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու, ընտրակաշարքի և փաստաթղթեր, դրոշներ, կնիքներ հափշտակելու կամ վնասելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 6 հետախուզվող կամավոր ներկայացել 1-ը, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 2, կողոպուտի անձնական ունեցվածքի գողության և այլ հանցագործության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, ինչ հետևանքով 2 մարդ զոհվել է, 18-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։